Մեղրի անցակետը միակ անցակետն է, որ դեռևս չի արդիականացել։ Այս անցակետի արդիականացումն արդեն օրհասական է դարձել, որովհետև այստեղ կտեսնեք, որ հարավային դարպասով 2016 թվականից մինչև հիմա ստատիստիկան ենք տվել, որ սահմանահատման քանակը 2 անգամ աճել է եւ 13000 ավտոմեքենայից դարձել է մոտ 24500 ավտոմեքենա։ Այս բաժի դրությամբ այո, սպասարկում ենք, փորձում ենք մաքսիմալ լավ սպասարկել, բայց գետի թողունակությունն այլևս մեզ հնարավորություն չի տալիս մեր ուզած կերպով սպասարկումը եւ վարչարարությունը իրականացնել։ 2020 թվականի արդեն նախագծան նախահաշվային աշխատանքները վերջացրած են եւ պետք է որ շինարարի մրցույթ շուտով հայտարարվի եւ 2020 թվականի վերջին արդեն պետք է որ մեկնարկի Մեղրի անցակետի արդիականացման աշխատանքները։ 2023 թվի վերջ նախատեսված է ամբողջությամբ կետը հանձնել շահագործման նոր արդիականացված եւ որպես ձեզ հետաքրքիր ստատիստիկա ասեմ, որ ընդհանուր Հայաստանի Հանրապետություն երրորդ երկրներից ներմուծված բեռների միջինում 20%-ը հենց Մեղրի անցակետով է անցնում, այսինքն սա շատ կարևոր հարց է սրա արդիականացնելու մեզ համար։